Ինչ հիշողություններ ունեք կապված Արտաշես Ալեքսանյանի հետ, ինչ արտիստի, ինչ ընկերոջ կորցրիք այսօր։ Առաջին հերթին իր հանգիստ, ժպտադեմ հումորը ու իր աշխատունակությունը, որ ինքը նոր մի մասովքի դերասանի հետ ենք խոսում, պուճուր սենց բոյով հետաքրքիր, 20 օր առաջ նկարվել էր, նույն ձևի պատմում էր, թե ոնց ինքը եկել է բառից դուրս, ասել է, արա այդ տես կոլոտ ես մնացել, ինչ որ տետերի դեր ա եղել, ասում եմ, սաղ շշմեցի, բայց ասացին թող մնա, որովհետև ինքն էլ ասել է, ասածս ինչ է, ինքը դաժե այն իրա խաղընկերների լարվածությունը կարողացել է իր հանգստությամբ ու պրոֆեսիոնալիզմով հանդարտացնի, դեպի արվեստը տանի։ Հա։ Հա։ Դե շատ Գործը շարունակական կլինի, մեր երիտասարդները կարող են շարունակել եւ լրացնել իր տեղը, իր Ես ուրիշ բան պիտի ասեմ, ցավով պիտի ասեմ, բայց մեր անգամ մեծերը շատ քիչ թողեցին իրանց հետևորդներ։ Հույս ունենք, ես էլ եմ դասավանդել ինստիտուտում, հույս ունենք, որ շարունակական կլինի, որովհետև հիմիկվա ջահելությունը չի մնում թատրոններում, չի մնում կինոներում, իրանք աշխատում են դուրս գնան կամ եւ այլն, եւ հույս ունենք, մենք բոլորս հույս ունենք, որ մեր հայ արվեստը, հայ կինոն, հայ բեմը անպայման պիտի ծաղկի, էլի։ Անում ենք ամեն ինչ, բոլորը, ինքն էլ իր խաղով, իր բնականությամբ, ողորմի։